Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ինչ խնդիր է լուծում, ինչ հստակ հարցերի պատասխան է տրվում և ինչ ներկայացվեց ներսում Նիկոլ Փաշինյանի հրաժարականի կամ հեռացմանը հասնելու հստակ ճանապարհային քարտեզ կա։ Դուք գիտեք, որ մայիսի 9-ի մեծ հանրահավաքից հետո Սրբազանը քննարկումներ անցկացրել տարբեր քաղաքական ուժերի հետ և դրա ֆորմատը ավելի առանձին աշխատանքային քննարկումներ էին։ Այս հանդիպումը ընդգրկում էր ոչ միայն այն ուժերին, որոնք հանդիպել էին Սրբազանի հետ, այլև որքան հասկացա բաց հրավեր է եղել, և այն ներկայացնում է մայիսի 9-ի հայտարված խնդրի, այսինքն իմպիչմենտի, դրա շարունակականության վերաբերյալ քննարկում, որպես այդպիսին ճանապարհային քարտեզ չի հրապարակվել, բայց ընդհանուր գծերը կարծում եմ բոլորի հայտնի են։ Մենք մայիսի 9-ի հավաքին միանալով կիսել ենք շարժման առաջադրած խնդիրները, այդ խնդիրները առ այսօր չեն վերացել, եթե չասենք, որ ավելի են խորացել, և հատկանշական է, որ ի տարբերություն առաջին ժամանակահատվածի, երբ սահմանազատման քարտեզը հրապարակվեց, վերջին հայտարարությունից հետո անգամ քարտեզ չհրապարակվեց, և տեքստային մակարդակում իշխանությունները ասում էին, թե ինչ համաձայնության են եկել, առանց մեր պետության փաստացի սահմանազատված քարտեզը հրապարակելու, ինչը էլ ավելի խորացրեց մեր մտահոգությունները միակողմանիության մասով, սահմանազատման գործընթացի անարդարացի կերպով իրականացնելու մասով, և բնականաբար հաշվի առնելով, որ այս ցանկը չի սպառվում, իշխանությունների նման ընթացքը պետք է կասեցնել, և բնականաբար բոլոր այն ուժերը, որոնք կիսում են այդ մտահոգությունը, համատեղ անելիք ունեն։ Պարզապես այդ համատեղ անելիքի ձևաչափը պետք է հստակեցվի, իսկ վարչապետի թեկնածուի հետ կապված եղել են, հնչել են նման մտքեր, և աներկբա է, որ շարժման առաջնորդը Բագրատ Սրբազանն է, բայց նկատի ունեցեք, որ այդ գործընթացը ենթադրում է խորհրդարանական և իրավական պրոցես, որի մեջ բնականաբար առաջինը իմպիչմենտի նախաձեռնությունը ինքնին ենթադրում է վարչապետի թեկնածուի առաջադրում, ով պետք է բավարարի սահմանադրության համապատասխան հոդվացի պահանջներին, որի հաղթահարման ճանապարհը ինձ համար դեռ հասկանալի չէ, բայց ընդհանուր քննարկման հարցերը սրանք էին։ Ես այս պայմաններում ՀՊԱԿ-ական պատգամավորներից անգամ մեկի միանալը իմպիչմենտի նախաձեռնությանը, իսկ մենք գիտենք, որ ընդդիմությունը իր ունեցած մանդատների թվով չի կարող նախաձեռնել, առնվազն խորհրդարանական խմբակցությունները, որովհետև ընդդիմադիր խմբակցություններից դուրս եկած մարդիկ կան, և դեռևս որևէ ՀՊԱԿ-ական պատգամավոր միանալուն չի հայտարել, բոլորիս հասկանալի է, որ սա պետք է տեղի ունենա հանրային ճնշման պայմաններում, և այդ հանրային ճնշման ավելացման համար ես կարծում եմ թիվ 1 գործիքը այն քաղաքական մեսիջն է, որը շարժումը պետք է հղի հանրությանը, իսկ այդ մեսիջը մեր կարծիքով այն է, որ գնահատական տրվել է գործող իշխանությունների արարքներին մեր պետության անվտանգային խնդիրների հետ կապված, և եթե գնահատական տրվի նաև նախկին իշխանություններին, և ասվի, որ նախկինին վերադարձ չի լինելու, և դա իրականացվի շատ հստակ աներկբա եղանակով, շարժումը դրանից միայն կշահի, և սա չի նշանակում, որ այն ուժերը, որոնք մասնակցում են այս ցույցերին, չպետք է մասնակցեն, եթե իրենց խնդիրը այս պետության առջև կանգնած խնդիրներն են։ Եթե խորհրդարանական ուժերը, որոնք մեկ անգամ 2021 թվականին Ֆրանսիայի հրապարակի հայտնի այդ ցույցերի ընթացքում իրենց փորձը կատարեցին և ըստ էության շարժումը իր հաջողությանը չհասավ, նշանակում է իրենք պետք է քաղաքական իմաստով քաշվեն մի կողմ և թույլ տան, որպեսզի Սրբազանը առանց իրենց միջամտության կարողանա առաջ մղել շարժումը, իսկ Սրբազանն էլ իր հերթին կարծում եմ, եթե
հստակ դրա մասին հայտարի, շարժումը միայն նոր թափ կստանա։ Խաշակյան, դուք ասացիք, որ արդին ուժերին, հա, որոշակի բացառում պետք է դերը ունենա, գոնե իրենք չլինեն, հա, առաջին փոլանումս դերության։ Այդ դեպքում որ կարավ է արտարածի, որ նախկին ուժերը չպետք է լինեն, բայց Նիկոլ Փաշինյանի հետ աշխատած համագործակ ուժերը պետք է լինեն։ Եվ արդյոք լուսավոր Հայաստանը գիտեր այս տեսակետը, եթե Էդմոն Մանուկյանը շարունակեր մնալ Նիկոլ Փաշինյանի հատուկ հանձնարարություններով դեսպանը։ Ձեր հարցադրումը այստեղի հետ որևէ առնչություն չունի, բայց նաև ձեր հարցադրման պատասխանը պետք է ցույց տա հարցին մոտենալու մեր ազնվությունը, եւ այդ ազնվությունը հետեւյալն է։ Մենք շարժման առաջին իսկ օրվանից ասել ենք, որ շարժումը անկուսակցական է, եւ որպես կուսակցություն մենք որևէ ակնկալիք ունենք, մի դուք։ Եվ մեր բոլոր ակնկալիքները կապված են շարժման հրճակված արդարացի նպատակների հետ։ Եվ մենք ասում ենք, եթե կա որևէ գործողություն, որ հնարավոր է իրականացնել, որով շարժումը կշայի, դա պետք է իրականացնել։ Հիմա իմ կարծիքով այդ գործողությունը այն էր, ինչ ես արդեն հայտարարեցի։ Եվ եթե դա իրականացվի, դրանից շարժումը կշայի, եւ ես այս մի քանի օրերի ընթացքում համոզվել եմ, որ թիվ 1 հարցադրումը շարժմանը ոչ թե այն է, բա դուք հետագայում ոնց եք պատկերացնում Հայաստանի գյուղատնտեսական քաղաքականությունը, այլ արդյոք սրա արդյունքում չի լինելու որոշակի վերարտադրություն նախին իշխանությունների կողմից։ Եթե այս հարցի պատասխանը աներկբա հասարակությունը ստանա, ես վստահ եմ, գործող իշխանությունը որևէ շանս չի ունենալու պահպանել իր դիրքերը։ Այսինքն հստակեցնենք, պարոն Խաշակյան, դուք դեմ եք, որ նախկին իշխանության ներկայացուցիչները գան, բայց կողմեք, որ նախկինում իշխանության հետ աշխատած մարդիկ վերարտադրվեն։ Ես նման բան չասեցի, չէ, այդպես չստացվեց, բայց տեսեք հարցադրում խնդիրը ինչու՞մն է։ Տեսեք խնդիրն ինչու՞մն է։ Դուք լուսաբանել եք Ֆրանսիայի հրապարակի դեպքերը, ճիշտ է, հա։ Բոլորը գիտեն, որ դրա նախաձեռնողները Հայաստան Դաշինքն էր, եւ պատիվ ունեմ խմբակցությունը կամ հանրապետական կուսակցությունը, հա, հա, նաեւ 168-ը, նաեւ իրականում է, հա։ Հիմա ձեր հարցադրումները եւ ձեր մտածումները բերել են այն արդյունքին, որը եղավ 2021 թվականին։ Եթե դուք ինչ որ եղավ, 2021-ից, այսինքն ներողություն, 2022-ից Ֆրանսիայի հրապարակի դեպքերը, ես շարունակեմ։ Եթե դուք որպես լրագրողներ, որպես անհատներ ցանկանում եք, որ այս շարժումը ունենա նույն ընթացքը, ապա անպայման պահանջեք, որ հանրապետական կուսակցության, դաշնակցության, Հայաստան խմբակցության, մի րոպե հարցը տվել եք, հարցը լսեք։ Մտահոգ քաղաքացիներն են բոլոր շրջանակներն էլ։ Դու կարող եք միկրոֆոնը ձեզ պահել, ոսեք, թող եք ասեմ։ Հա, ես պատասխանում եմ, թույլ տվեք։ Եթե դուք ուզում եք, որ այս շարժումը ունենա նույն հանգրվանը, ինչ Ֆրանսիայի հրապարակի դեպքերը 2022-ին, ապա անպայման տվյալ ուժերի ներկայացուցիչներին պահանջեք, որ բարձրանան հարթակ, եւ դուք էլ լուսաբանեք այն հարցադրումներով, ինչ տալիս եք, եւ այս շարժումը կունենա նույն հանգրվանը, ինչ 2022 թվականին եղավ։ Եթե մենք ուզում ենք ստանանք այլ արդյունք, ապա գոնե այդ վերջին շարժման արդյունքից պետք է քաղանք հետևություն։ Պարոն Խաշակյան, իսկ դուք տեսնում եք, իհարկե, ստացվում է, որ լրագրողներն են մեղավոր եւ ոչ թե իշխանության հետ համագործակցած մարդիկ։ Ես նման բան չասեցի։ Հա, պարոն Խաշակյան, իսկ դուք Բագրատ Սփազարի քննության հետ կապված այսինքն դուք որպես քաղաքական ուժ այդ իրավական արգելքների հաղթարման դեպքում տեսնում եք նրան որպես ճապետ։ Բոլորիդ հայտնի է, որ համանadrությունը կարող է փոխվել ազգային ժողովի պատգամավորների կողմից որոշ հոդվածներ, եւ այդ հոդվածը տվյալ կարգավորումների շարքում է, եւ պահանջվում է 2/3։ Եթե ես փուլում դա հնարավոր է, ապա Բագրատ Սփազանը կարող է լինել վարչապետի տեխնատու դե յուրը, եւ աներկբա է, որ նա այս process-ի առաջնորդն է։ Մենք էլ որևէ վիճարկում չունենք եւ որևէ այլ հավակնություն չունենք։ Շնորհակալություն եք հանրային ճշմարտ ներկայ է հնարավոր, որ իսկապես մենք քաղաքացիական համանագի քսակցություն
Հիմնական մեսիջների խողովակը, այսպես ասած, դա շարժման առաջնորդների խոսքն է, ուստի այդ մեսիջները պիտի տրվեն շարժման առաջնորդների կողմից։ Պարոն Խաշակյան, եկեք անկեղծ լինենք, էլի քաղաքական դաշտը բաղկացած այդ նախկիններից եւ Նիկոլ Փաշինյանի հետ համագործակցներից։ Ի վերջո, ում եք տեսնում հարթակում այդ ժամանակավոր կառավարությունում Բագրատ Սեփազանին դնենք մի կողմ, հա՞, ինչպես պիտի ձևավորվի այդ ժամանակավոր կառավարությունը, որ Սրբազանը սա արդեն հայտարել է, որ անցումային կառավարությունը պետք է լինի անկուսակցական եւ որևէ քաղաքական խմբերին չպատկանող մարդկանց կողմից, սա հայտարարված է։ Կա անուն, որի շուրջ քննարկումներ են Չեմ կարող չկիսել ձեր դիտարկումները, բայց դա այն է, ինչ շարժումը հայտարարել է եւ այդպես գնում է առաջ։ Այսինքն անկուսակցական լինելը դեռ չի նշանակում քաղաքական ուժերի հետ, այսինքն քաղաքական ուժերի դորի քաղաքական ուժը չհամակրելի եւ կամ հակառակը։ Գիտեք, համակարգչական կազմը դուք ոնց եք պատկերացնում, ովքե՞ր պետք է։ Ես կարծում եմ, որ դրանք վաղաժամ հարցեր են։ Առաջնային հարցն է, որպեսզի ձևավորես նոր կառավարություն, պետք է արձակես գործողը, ճիշտ է։ Ինձ համար առաջնային հարց է գործողի արձակման մեխանիզմները։ Եվ ես կարծում եմ, որ մեր ամբողջ էներգիան, որ ես կուտակվել է վերջին շաբաթների ընթացքում, մենք պետք է ուղենք այս հարցի հաղթահարմանը։ Եթե մենք օրակարգը թեքենք դեպի այլ տեխնիկական նեղ իրավական հարցեր, ապա դրանից շարժումը չի շահի։